Սպիտակ փուչիկներ ու պահպաղակ նախագահ Արմեն Սարգսյանին անտիֆեյքի կողմից։ Ակցիայի մասնակիցները նախագահին հիշեցնում են, իր հիմնական գործը սահմանադրության պահպանմանը հետևելն է։ Այսօր քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության անդամները սկսեցին առաջին փողոցային բողոքի ակցիան։ Բաղրամյան 1-ից շարժվեցին նախագահական նստավայր, նախագահին իրենց խոսքով կարևոր մեսիջ ուղղելու։ Արմեն Սարգսյանը Նիկոլ Փաշինյանի ֆեյքն է։ Ու ըստ էության իր ողջ կառավարումը տեղի է ունեցել այս ընթացքում բազմաթիվ սահմանադրության խախտումների շուրջ կամ լռելով կամ ինքը այդ նմանատիպ օրենքի խախտումներ թույլ տալով։ Ըստ ակցիայի կազմակերպիչ Նարեկ Սամսոնյանի պաստառները հումորային են, բայց դրանց տակ դառը ճշմարտություն կա։ Անտիֆեյքը անօրինական անվանեց նախագահ Արմեն Սարգսյանի քայլը սահմանադրական դատավորի պաշտոնում երկրորդ անգամ առաջադրել Վահե Գրիգորյանին, մի մարդու, որը նախագահին վիրավորել է։ Բարոյական առումով դուք ձեզ ինչպես եք զգում, երբ առաջադրում եք ստիպված մի տեխնացուի, որը որ ձեզ ասել է, որ դուք տխմարագույն ճառեր արտաբերող դեմագոգ եք։ Պարոն նախագահ, ավելի շուտ պարոն Սարգսյան, ամենազավեշտալին էստեղ այն է, որ Արմեն Սարգսյանի աշխատակազմի ղեկավարը մեկնաբանություն տվեց, թե ինչու է նմանատիպ օրենքի խախտումով նշանակում եղել, ասած, որ քաղաքական շահարկումներից զերծ մնալով նորից Արմեն Սարգսյանը խառնել է ումա ծառայում Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, թե Նիկոլ Փաշինյանի։ Ակցիայի ավարտին նախաձեռնության անդամները նախագահին շնորհեցին մրցանակ։ Դուք արժանացել եք, պարոն նախագահ, այս տարվա Anti-Fake Game-ի կողմից տրվող առաջին մրցանակին։ Դուք կիսամյակի fake քաղաքական գործի չեք հրճակվել։ Ձեր հիմնական գործառույթը Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը պաշտպանելն է եւ ոչ թե կատարել Նիկոլ Փաշինյանի հլու հնազանդ այ ենթակայի պարտականությունները։ Վերջում փուչիկներ բաց թողեցին երկինք։ Լիլիթ Խալաթյան, Էմիլ Տերտերյան, Հայլուր։